Պարոն Բագրատյան, գիտենք, որ գիտությունների ազգային ակադեմիայում դասավանդում եք խորհրդարանական դիվանագիտություն և ակադեմիական այլ շրջանակներում նույնպես դասավանդում եք։ Այ հետաքրքիր է, այն ինչ դասավանդում եք, տեսնում եք նույնը Հայաստանի Հանրապետությունում, որպես խորհրդարանական դիվանագիտության ասպես ասած։ Ես պարլամենտարիզմ եմ դասավանդում, որի բուն էությունը և նպատակները հայտնի են, և բնականաբար համադրության իմաստով, երբ որ նայում եք մեր ունեցած պատկերը և դասական իմաստով պարլամենտարիզմը, բավականին անելիքներ կան, այսինքն պարլամենտարիզմը ենթադրում է խորհրդանական կառավարման բարձրագույն ձև, երբ որ խորհրդանը բոլոր ինստիտուտներից ավելի բարձր կարգավիճակ ունի և միակ լեգիտիմ ուղիղ ընտրությամբ ընտրված մարմին է, հետևաբար իհարկե մենք դեռ անելիքներ ունենք, որ այդ մարմինի իրական կարգավիճակը ավելի ամրացվի, որովհետև գործադիր դատական և օրենսդիր իշխանությունների փոխզսպումների մեխանիզմը ամենակարևորն է։ Մեր պարագայում դեռևս կարծես գործադիր իշխանությունը որոշակի առավելություններ ունի, որը պետք է կարողանալ օրենսդրական կարգավորումների միջոցով աստիճանաբար հավասարեցնել և ընդհակառակը ավելի կարևոր դեր նախատեսել խորհրդարանին։ Այս իմաստով իհարկե դեռ անելիքներ կան։ Պարոն Բագրատյան, հետաքրքիր է ձեր կարծիքը նախագահի հրաժարականի հետ կապված, ինչու նա արեց այդ քայլը և չգիտեմ, հետևել եք հետքի, այսպես ասած, հոդվածին, կարդացել եք, թե չէ, որ նա դրա պատճառը, համաձայն եք դրա հետ, ինչը կարող է լինել պատճառը։ Ճիշտ ասած, ծանոթ չեմ հետքի հոդվածին, բայց քանի որ նոր բան չունենք, մենք պետք է հղում անենք նախագահի հայտարարությանը, որտեղ հստակ նշվում է, որ լիազորությունների այն մակարդակը, որ այս պահին տրված է նախագահին, և նաև առողջության հետ կապված որոշակի խնդիրներ առիթեն, որպեսզի ինքը հրաժարական տա։ Առայժմ մենք պետք է բավարարվենք այս տեքստով, որովհետև նոր հստակ հաստարկված որևէ մի փաստ չկա, որ մենք կարող ենք հղում անել այդ փաստին։ Այս իմաստով ուղղակի հասկանալի չի, թե նախագահը ինչի պետք է լիազորությունների մասին հիմա խոսի, չէ՞ որ պաշտոնը ստանձնելուց ինքը գիտեր, որ այդ լիազորություններով պետք է աշխատի։ Ես ինքս այո գտնում եմ, որ նախագահի սիրտը լիազորությունների շատ ցածր մակարդակում է, և ցանկացած, եթե ուշադիր հետևեք, բոլոր իր որոշումները ընդունում են վարչապետի կամ կառավարության առաջարկով, այսինքն իր ֆունկցիոնալ իմաստով նախագահի դերը շատ փոքր է, և եթե հենց նոր նշեցինք խորհրդարանական կառավարման համակարգի պայմաններում, անհասկանալի է այդ ինստիտուտի դերը և իր գտնվելու կոնկրետ տեղը, այսինքն ոչ օրենսդիր մարմնում է, ոչ գործադիր մարմնում, ոչ դատական իշխանությունում, անհասկանալի է մնում այս դեպքում կոնկրետ այս ինստիտուտը ինչ գործառույթներ ունի։ Պարոն Բագրատյան, որպես մասնագետ եմ հարցնում, ըստ ձեզ մեր երկրին ո՞րն է ավելի հարիր, այսպես ասած հարմար խորհրդարանական այդ կառավարման համակարգը առհասարակ երկրի, նկատի ունեմ անցում կատարենք դեպի էլի հետ կիսանախագահականին, թե մնանք խորհրդարանական։ Ճիշտ ասած, տարբեր կարծիքներ մասնագիտական շրջանակներում հնչում, խորհրդարանական կառավարման համակարգում պետք է կայացած քաղաքական ինստիտուտներ ունենանք, այսինքն մեր կուսակցությունները պետք է կայացած լինեն։ Ցավոք սրտի մենք չունենք այդ քաղաքական մշակույթը, և այս պահին դեռևս կայացման ընթացքի մեջ են։ Այս իմաստով իհարկե խորհրդարանական կառավարումը լիարժեք գործում է, երբ որ քաղաքական ինստիտուտները կայացել են, հետևաբար կիսանախագահական ինստիտուտը, որ կար այդ կառավարման համակարգը, արդարացնում էր իրեն, և կարիք չկար սամարությամբ փոխել կառավարման այդ համակարգը։ Փոխելու ժամանակ ես կարծիք հայտնեցի, որ դա հենց գործող իշխանության գերեզմանափորը կարող է լինել։ Պարոն Բագրատյան, մենք արդեն ունենք նոր ՄԻՊ, արտահայտության նախկին փոխնախարար Քրիստինե Գրիգորյանը, հետաքրքիր ազատություն ռադիոկայանի եթերում երեկ իր ասուլիսներ, և նա, այսպես ասած, կարևոր խնդիրներ թողած, անդրադարձավ ԼԳԲՏ համայնքին, ինչ-որ ասելով, որ նրանք իսկապես սխարանման ինչ-որ կաղապարների մեջ են, և դա իրո իսկապես ցավալի է, հետաքրքիր է դուք նրան պատկերացնում եք, օրինակ սահմանին կամ ինչ-որ գյուղերում սահմանամերձ աշխատանքներ կատարելիս, կամ արդյոք նրա մոտ կստացվի դա։ Ճիշտ ասած, մենք հավանաբար ենթադրում ենք, որ որոշակի մենտալիտետային խնդիր ունենք, որ պաշտոնյան
դեր չնշանակված արդեն որոշում ենք քննադատական դիրքորոշում ունենանք։ Միգուցե դա արդարացված է, միգուցե ոչ, բայց ես կարծում եմ մենք պետք է ժամանակ հնարավորություն տանք, որպեսզի նոր ընտրված մարտիրակների պաշտպանը աշխատի, որից հետո հետևություններ կանենք, բայց կարծում եմ աշխատանքի այն ծավալը, որը նախատեսված է, կարծում եմ, որ ինքը պատրաստ է այդ աշխատանքը կատարելու։ Քաղաքականացված չի լինելու։ Քաղաքականացված եզրույթը ինքը բավականին բարդ ինստիտուտ է, որովհետև եթե մենք դիտարկում ենք պետականամետության և իշխանության որոշ բաղադրիչներ, որոնք համընկնում են հաճախ, խնդիր են առաջացնում։ Այս իմաստով, եթե հիշում եք, Տրուլիսկը երկրորդ նախագահը իրիս նշանակած MIP-ին քննադատում էր ամենաանհաջող կադր դինելու մեջ, և հենց իմաստը այն էր, որ նա շեշտադրում էր, որ այս Պաշտոնյան չի հասկանում, որ ինքը Հայաստանի Հանրապետության Պաշտոնյան է։ Այսինքն սրա ենթատեքստը այն էր, որ պետության շահը չի արտահայտված, ինչքան էլ որ արտիլյարների պաշտպան անկախ ինստիտուտ է և բացառապես պետք է քաղաքականացված չլինի, բայց ինքը պետական խնդիրների ասպեկտով որոշակի այո ծառայություններ ունի, որոնք պետք է համադրել պետական ինստիտուտների աշխատանքի հետ։ Այստեղ կարող են նրան մեղադրել իշխանամոլության մեջ, իշխանատենչության մեջ կամ իշխանության մոտ գտնվելու մեջ կամ և հակառակ դեպքում, երբ որ բացարձակ փորձում են ինստիտուտներից անկախ գործել, այդ դեպքում մեղադրում են ընդդիմության հետ հարաբերությունների մեջ, ընդդիմադիր կեսվածքի մեջ, ինքը բարդ ինստիտուտ է, և այո, կարող է նաև ցավալիորեն վրիպել հաճախ և պատկերացումները փոխել անդրության մեջ։ Շնորհակալ եմ։